Բարևձի սարգելի հեռուստադիտողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի 2023 թվականի ֆինանսական տարվա պետական արտաքին գործառությունների եւ հարակից ծրագրերի հատկացումների հրապարակած օրինագիծը ներառել է 60 միլիոն դոլարի չափով մարդասիրական օժանդակություն Հայաստանին, երկրի տնտեսական զարգացման, մասնավոր հատվածի արտադրողականության, էներգետիկ անկախության, ժողովրդավարության եւ օրենքի գերակայության ու այլ նպատակների համար, եւ 2 միլիոն դոլար Լեռնային Ղարաբաղում ականազերծման աշխատանքների համար, նշում են Ամերիկայի հայկական համագումարը եւ Վաշինգտոնի հայ դատի հանձնախումբը։ Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հեռախոսազրույցում քննարկել է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի երկխոսության Բրյուսելյան օրակարգի բոլոր հարցերը։ Միշելը նշել է կայուն անվտանգ եւ խաղաղ Հարավային Կովկասի կարեւորությունը Եվրամիության համար։ Ըստ Միշելի, Եվրոպայի խորհուրդը կշարունակի աջակցությունը մարդասիրական կապի եւ սահմանային հարցերի լուծման, ինչպես նաեւ ապագա խաղաղության համաձայնագրի կնքմանը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagank.tv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ եւ նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաեւ YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կոնտրպրոդուկտիվ է անվանել ԵԱԿ-ի Մինսկի խումբը վերականգնելու Հայաստանի Հանրապետության եւ մի շարք երկրների փորձերը եւ հավելել է, որ դրանք ավերիչ են Հարավային Կովկասում խաղաղ գործընթացի համար։ Իդեպ ԵԱԿ-ի Մինսկի խումբը ստեղծվել է 1992 թվականին եւ ըստ Ալիևի այդ կազմակերպության անհրաժեշտությունը չկա, քանզի իրենք իրենց հարցերը ավելի դյուրին կլուծեն։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջեր միջավայրում լավագույն ժամանցը ածկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Ադրբեջանցի մի խումբ փորձագետներ դիմել են ՅՈՒՆԵՍԿՕ-ին Երևանի Կոնդի շրջանի ըստ իրենց Թեփեբաշի թաղամասի իբրև Ադրբեջանի ազգային մշակութային պատմական ժառանգության վերջին մնացորդի պատմական հետքերի վերացման եւ անհետացման առումով հայերի կողմից։ Ադրբեջանցի գիտնականների եւ հանրության ներկայացուցիչների խումբը դիմելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օդրի Ազուլեին նշել են, որ ադրբեջանցի ժողովրդի մշակութային եւ պատմական ժառանգության ոչնչացումը հայերի կողմից ուղղակի ցեղասպանություն է, գրել է Պարբերականը։
Արձագանք հեռուստաընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ, նկարահանումներ և լուսապատկերներ։ Վերջին երկու տարում մեր նկարահանումները համարվել են լավագույններից Միացյալ Նահանգներում։ Այցելելով մեր կայքը կտեսնենք ժամանակակից հնարքներով ստեղծագործական գեղեցիկ աշխատանքներ։ Օգտվեք մեր ծառայություններից և ստացեք մասնավոր զեղչեր։ Շուշի Հովանես Մկրտիչ կամ կանաչ ժամ հայկական եկեղեցին լրիվ ավերվել է ադրբեջանցիների կողմից, այժմ այն վերանորոգման անվան տակ վերածվում է ռուսական ուղափար եկեղեցվո, տեղեկացնում է Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը։ Շուշի հուշարձանների մեջ առանձնակի հետաքրքրություն է ներկայացնում վերին թաղի Սուրբ Հովանես Մկրտիչ կամ կանաչ ժամ եկեղեցին։ Կանաչ ժամ է կոչվել այն պատճառով, որ ժամանակին եկեղեցու գմբեթը եղել է կանաչ գույնի։ Եկեղեցու զանգակատան մուտքի վերնամասում առկա է կառուցման տարեթվի մասին արձանագրությունը։ Բաբայան Ստեփանոս Հովանես, Վախճանված Մկրտիչ եղբոր հիշատակին, 1847 թվական։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող այն վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը, ամբողջական հաղորդումը կարող դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։